Ողջույն, 24 թվին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօրին հյուրն է ՈՄԱ-ի հիմնադիր նախագահ Վովա Վարդանովը։ Բարև ձեզ, պարոն Վարդանով։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ ընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տավուշի 4 գյուղերի տարածքում փաստացի ավարտվեց ամնազատման աշխատանքները եւ հիմա կողմերը պետք է կանոնակարգ մշակեն ներկայացնեն կառավարությանը, որ հուլիսի 1-ին աշխատանքները շարունակվեն։ Նախ արդյոք կարծում եք կշարունակի Ադրբեջանը ամնազատման գործընթացները եւ այն հատվածները, որը որ Ադրբեջանը գրավեց, ինչ շահավետ դիրքերում հայտնվեց եւ մենք ինչ կորցրեցինք։ Չեմ կարծում, որ այտենց հեշտ կվերադարձնեն։ Նայեք, իրենք սպառնալիքների ներքո ասենք ստիպեցին մեզ, որ մենք 4 ամսում, հա, թե 3 ամսում 4 գյուղերի բանը հարցը լուծենք, համոզված եմ, որ շատ ավելի երկար է քաշելու այդ Բերքաբերի դիմացի Օդունդաղից դեպի հարավ եւ հարավ արևմուտք գնացող այդ տրապեցիան, որը որ փակում է թուրքական բանը Աշագի այրում եւ ասենք Մազամլի ճանապարհները, որտեղ պլատինայով բանով, ասած այդուն փակում է Գագաթի վերևը, ու եթե լրիվ չի փակում, գոնե իրանցի վիճակում են հայտնվում թուրքերը, ասենք ստիպված են լինելու ասած ալպինիստի նման ժառերով անցնեն կամ ճանապարհներ կառուցեն, ականջավոր Օդունդաղի կողքը մի հատ փոքրիկ Գագաթ կա, ասում են ականջավոր սար, այդ ականջավոր սարի դոշին կպած պտի անցնեն, դա հաստատ ավելի երկար կքաշի վերադարձնելը։ Նկատի ունեք նաև Բերքաբերի 800 հեկտարը, որ սպասում են, որ պետք է վերադարձնեն։ Չեմ հիշում կոնկրետ, ինչքան է, 700-ից 900 հեկտար մոտավորապես, հա, 800 երևի մոտ է։ Կարծում եմ, դա շատ ավելի ուշ է մեզ վերադառնալու ու չի բացառվում, նույնիսկ կփորձեն ընդհանրապես չվերադարձնեն։ Կելտերը, երբ որ Հռոմը գրոհել էին եւ բանը փողի դիմաց, ոսկու դիմաց համաձայնվեցին Հռոմի պատերից հեռանան, ինչ որ կոնկրետ քաշ, այդ կելտական առաջնորդը իր սուրը գցեց ժարին եւ երբ որ ռոմեացիք բորբոքվեցին, բախեսանում բան, ինք ասեց գորի պաբիժձոնում, то есть ոնց որ ասած մեղքը պարտվողի վզովա էլի, ասենք, սենց մի բան, եթե մի քիչ հայկական ասենք, ոչ բառացի թարգմանենք։ Թուրքերը մաքսիմալ փորձում են քերեն 20 թվականի այդ հաղթական ռազմական գործողություններից, որոնք 89-20 թվականից սկսած մեր ու թուրքերի հակամարտության մի բաղադրիչն են եղել։ Իրենք փորձում են մաքսիմալը քերեն, եւ դա հասկանալի է։ Ինչ վերաբերվում է, որ դիրքերն են իրենք վեկալ են, ինչքանով են նպաստավոր, ես չեմ հիշում, ես ձեր ստուդիայում դա ասել եմ, թե չէ, պատերազմական իրավիճակ, եթե նորից ստեղծվի, այդ դիրքերը, որը որ թուրքերը Խերմլուն են վերցրել, մնացած հատվածները մենք ոչ թե վերադարձրել ենք իրանց ինչ-որ հող, մեր հարգելի ինձ քննադատողներին բան ասենք, որ ուրիշ բառ թող հորինեն, ես այդ բառը օգտագործեմ, էլի, եթե առաջ իրանց ձեռներ մենք վերադարձնում ենք, ուրիշ բան չենք կարող անենք, ուրիշ բան, որ իրանք իմ կարծիքով էլ մեր պատմական հողերը ճիշտ չի, որ մենք իրենց ասենք վերադարձնում ենք, ճիշտ կլիներ քրի ապ դուրս գանք ու քրի ապը պատմական Հայաստանը մերը լինի, քրից քրիապով միջև Արաքսիեթ խառնարանը։ Ուրեմն այդ դիրքերը պատերազմական իրավիճակում թուրքը չի շահելու, դա իրան օգուտ չի տալի, ինքը հայտնվում է ռազմական տեսակետից, դա բալկոն է կոչվում, ասած թերակղզի է, որը որ ոչ մի առավելություն չունի իր կողքի դիրքերի վրա կրակային առումով կամ գրոհելու առումով, որովհետև մյուս դիրքերը ավելի բարձր են, ավելի դժվարամատչելի են, մյուս ասելով մերը։ Պատերազմական իրավիճակում ինքը չի շահում, բայց
բանը խաղաղ պայմաններում ինքը իհարկե շահում է։ Ինքը դժվարացնում է քո անցու դարձը իր գործողություններով, նույնիսկ կանոնավոր գործողություններով, սահմանապահների հետ իրանց բաների ասկերների շարված այն կոմեսկոմ գնալ գալով, այդ սա հոգեբանական ճնշումա լինելու եւ կամաց-կամաց կարծում եմ, եթե մենք հատուկ ջանքեր չթափենք, իսկ մենք չենք սիրում ջանքեր թափել, դա մեր ազգային սովորույթների մեջ չի մտնում, եթե մեզ փող չի բերում, ջանքեր չենք թափում։ Այդ գյուղերը կամաց-կամաց կհայաթափվեն։ Մենք կորցնենք կամաց-կամաց այն բնակչությունը, որը որ մինչեւ օրս իրենց համառության հողին նվիրվածության հաշվին, ասենք, ոսկեպարում կիրանցում, ոսկեպարք իրանց, ինչի՞ չէ նաև բաղանիս, միգուցե բերքաբեր, հատուկ ջանքեր պիտի գործադրենք։ Այդ հատուկ ջանքերի վերաբերյալ կարծեմ ես ձեր մոտ ասել եմ, որ պիտի ճանապարհ լինի ու պիտի վաղուց կառուցված լիներ, չէ՞ որ նոյեմբերի 9-ից հայտնի էր 20 թվականի, որ այս վիճակն է լինելու։ Պիտի ճանապարհ լիներ մեջքի հետևը մի քանի կիլոմետր հեռու սարերով, ու այդ ճանապարհից ես ճուղավորած ամեն գյուղին հետևից ճանապարհ պետք է մոտենալ այդ ընդհանուր ռոկատ ճանապարհից արդյոք։ Դա նույն ճանապարհն է, որի մասին Փաշինյանը խոսում է, պետք է կառուցենք։ Երևի։ Եվ կարծես թե ոսկեպարսները դեմ էին։ Երևի, ու շատ անբարոյական է եւ վտանգավոր մշտապես վերանորոգումներ անել, ինձ կասեն, դա մեր երկրի դեմքն է, ես հիմա ի՞նչն է Երևանի փողոցները, երբ որ անվտանգության հետ կապված ճանապարհները կառուցված չեն։ Դա համ վտանգավոր է, համ անբարոյական։ Անբարոյական է տեղի բնակիչների նկատմամբ, իսկ վտանգավոր է սաղ հայ ազգի համար, սաղ Հայաստանի բնակիչների համար։ Կարճ ասած, անհերատես է ցանկացած օր ուշացումը, որը որ ասենք մեր մոտ ժամանակին շատ թեթև ենք նայում, էլի շատ։ Բայց ինչու՞ է պայմանավորված, իսկապես ընկալելի չէ։ Եթե ժողովուրդը թեթևն է, ինչ որ միտեղ կարող է իմանալ, որ դե ամբողջապես չի պատկերացնում այն խնդիրները, որոնք կան, բայց երբ որ իշխանությունը թեթև վերաբերվում, անհասկանալի է։ Ինչ չի պատկերացնում, ինչը չի պատկերացնում, որ 1905-6 թվականներին Բաքվում անպատիժ ջարդ էին անում ու ասենք ակնկալում էին դա շարունակական լիներ, ուղղակի Նիկոլ Դումանը իր խմբով կարողացավ այդ բեկում մտնել, ասենք, այդ պրոցեսի մեջ եւ ջարդերը կանգնեցին։ 18 թվականի Շուշիի ջարդը, ասենք, Նուրի Փաշայի եւ Մուսավատիստական, այսպես ասած, ադրբեջանական բանակի, ասենք, ուժերով Շուշիի ջարդը, որտեղ կարելի է հիշել, ասենք, Խանլարի ջարդը, որը այդ վաղ կոչվում էր Եկատերին դորֆ, հա, կարծեմ, ասենց ինչ որ անում էր, Եվլախի ջարդերը, ի դեպ, իրանք այնքան հետաքրքիր ազգեր են, իրենք նույնիսկ ռուսական բանակը ջարդով են ճանապարել, թշնամացրել են իրենց նկատմամբ։ 1918 թվականին գնդացիրները բերը դրել են գնացքի կողքը Եվլախ կայարանում եւ գնդակահարել են ֆրոնտից հեռացող 10,000 ռուսական զինվորականներ, մեկ դիվիզիա գնդակահարել են, որից կեսը այդտեղ սպանվել է։ Դուս իրենք սովոր են այդպես իրանց պահել։ Իրենք շատ, ասենք, շատ վայրենի ժողովրդն էլի, ես հիմա թող ինձ պատմաբանները քիչ քննադատեն, էլի ես էլ եմ այդ նույն գրքերը կարդացել, 1000 տարի է թուրքալեզուները ստեղ են, նստակյաց ժողովրդի հետ հարևանություն են անում, կամ իրանց հողերը խլել են, իրանք են նստակյաց կամաց-կամաց դառնում, բայց հոգեբանությունը, իրանց լեզվամտածողությունը մերինիս տարբերվում է, իրենք միջև հիմա այն մարդն են, ովքեր որ հեշտ կենթանուն մորթում է։ Իսկ եթե մեզ ռազգումանիզացիա է անում, այս մեր մեջ մարդ չի տեսնում, կամ ռուսին, որի մեջ 18 թվականին մարդ չէր տեսնում, ինքը հեշտությամբ մարդուն կարում է մորթի, մանավանդ անպաշտպան։ Սումգայիտը քեզ վկա, 88 թիվ, 90 թիվ հունվար Բաքուն քեզ վկա, 92 թիվ Մարաղան քեզ վկա, ու այդ նենց բազմաթիվ բաներ կարելի է հիշել։ Ձեր
հարցից գալիս է մի հատ ուրիշ բան, էլի։ Իսկ մենք այդ նման բաներ արել ենք։ Ոչ, չենք արել։ 92 թվականին, 91-ի հոկտեմբերին հաջողված մարտեր եւ ազատագրում տողի, տող գյուղը, տողի զգալի մասը կեսից ավելին իրանց ձեռն էր։ Ուրեմն խաղաղ բնակիչ մի հոգի է սպանվել մարտի ժամանակ։ Դա այն ձեռբերումները, որ մեր մոտ եղել են, ասենք։ Խոջալույի գործողությունները, խաղաղ բնակիչներ սպանվել են, այո, բայց որտեղ Աղդամի պատերի տակ, այն տարածքում, որտեղ հայ զինվորը 1.5 տարի հետո նոր մտնում ազատագրումը։ Դա նշանակում է, ասենք, էտել մենք չենք արել։ Բայց փաստորեն իրենք պահանջում են, որ մենք դա ընդունենք եւ ներողություն պիտի խնդրենք երևի ինձ համար, որ իրանց ասենք ներքին զորքերի պոստը եւ նորաստեղծ ազգային բանակի օրդու բանը, ասենք պոստը, որը Նախճվանի գյուղացի հենց դեմ դիմաց էին, այդ երկու պոստերը, որ լավ են կրակել եւ գիշերվա պայմաններում կարողացել են ոչնչացնել իրեն դեպի իրենց գնացող մարդկային կալոնան, մտածելով, որ զինվորական են, իրականում պարզվել, իրանք մտածում էին մեր զինվորականները գրոհում են իրանց, դրա պատճառով են գնդակը արել։ Մենք դրա համար ներողություն խնդրենք։ Խաղաղ բնակիչ անմիջապես Խոջալույում մահացել է, այո, ես եղել եմ Աղդամի պատերի տակ, Շելլի գյուղի մատույցներում հետախուզման մեջ, եւ ես դրա ականատեսն եմ եղել, ոնց են թուրքերը գիշերը ձմեռվա պայմաններում, գիշերը երեքի կողմերը մոտավորապես գնդակահարում, ինչ որ մարդկանց, ուտեղից փոխադարձ կրակայեթում իրանց վրա։ Հետո պարզվեց, որ այդ իրանք գնդակահարում էին Խաչաձև կրակով, իրենց տարածք ներխուժած, ինչ որ մարդկային խմբի։ Խաղաղ բնակիչներ են զոհվել։ Այդու խաղաղ բնակիչներ էին Խոջալույում զոհվել։ Իրենք կարող են ասել, որ Խոջալույում մարդ կա, ասենք, սպանված, այո, անմիջապես Խոջալույում էլ է մարդ սպանվել, այդ մարտերի ժամանակ բոլոր բնակիչները չի, որ դուրս են եկել եւ կարիդորով շարժվել են, ասենք, դեպի Աղդամ։ Այդ Նախճվանիկի դիմաց Աղդամի պատերի տակ, Նախճվանիկից 1.5 կիլոմետր հեռավորության վրա դիակները, որ իրանք հայտնաբերել են հետո, անսպասելի իրանց կոտորած դիակները, դրանից բացի մոտ 10 խաղաղ բնակիչ զոհված է եղել անմիջապես Խոջալույում։ Դա մարտերի ժամանակ եղած ոչ ցանկալի, համ մեր համար, համ բնականա իրանց համար զոհեր են եղել։ Դա ոնց են ասում, դա իզդերշկի վայն է, էլի, այտենց ստացվում է։ Խաղաղ բնակչության ու ցանկացողների համար, նույնիսկ զինվորականների համար կարիդոր էր թողված գետի հունով, մի մասը, մեծ մասը, զգալի մասը շարժվում հասնում է դեպի բան Աղդամ, մի փոքրիկ մաս շուրա գալի դեպի Նախճվանիկ, հասկանում է, որ ընդես խալվել է, շուրա գալի դեպի Աղդամ, հասնում Աղդամի պատերի տակ, ընդե Խաչաձև կրակով թուրքերով ոչնչացվում է, փաստորեն մեծ խումբ մարդիկ ստեղ են զոհվել, սպանվել, փաստորեն սպանվել են իրենց զինվորականների ձեռքով, համոզված են, որ միտումնավոր չեն արել։ Չի կարա զինվորը այդ աստիճան ստորը լինի, որ ինչ-որ քաղաքական նպատակներով, Մուտալիբն էր հայտարարում, որ իրան քաղաքական նպատակներով իրան տապալելու համար է այդ ջարդը կազմակերպվել Նարոդնի ֆրոնտի կողմից, կարծում եմ ինքը խափում է, կամ ասենք այնքան էլ չի տիրապետում Աբստանովքին, համոզված են, որ զինվորականները, նույնիսկ թուրք զինվորականները իրաց խաղաղ բնակիչներին ցանկանալով չէին կարա կոտորին։ Ստացվեց։ Մտածել են, թե հայերը բնականաբար ինչու են հիմա հիշել այդ մասին եւ ինչու են ուզում մեղքը գցել Հայաստանի վրա եւ ներողություն են պահանջում։ Շատ հասարակ, ինքը չի կարողանում մեզ ապացուցված, ասենք, ու ընդհանրապես, ասենք, այնպես դեպք չեմ հիշում, որ խաղաղ բնակիչներ, դուք պատկերացնում եք, ուրեմն, բանա, Քարվաճարի լրիվ բնակչությունը շրջապատման մեջ է հայտնվել։ Լրիվ, ոչ թե Խոջալույի այդ 6000 բնակիչը, այդ էլ 6000 քիչ չի, բայց բանում Քարվաճարում, որքան հիշում եմ, 35000 մարդ էր բնակվում, երևի մի քանի հազար էլ զինվորականներ։ Ու չգիտես, խի՞ այդպես կոտորածներ չեն կարել։
լրիվ շրջապատման մեջ ու ասենք եկել են, անցել են սաղին, ասենք հրաման ա եղել ձեր չտալ ու զինվորականներն էլ այնպես չի որ չգիտեմ ինչ ազգերից են բաղկացած եղել, էլի կամ հայաստանցիներ են եղել տարբեր ազգերի հայկական մենտալնեստ է իրանց մեջ ասենք նստած գոնե մի փոքր կամ էլ հենց հայեր են եղել որոնց համար խաղաղ բնակիչ սպանելը չէ վնաս հասցնելը դա տաբու է ու բանա քարվաճառը շրջապատման մեջ հայտնվելով ասենք չգիտես խի կոտորած չեն կարել ուրեմն Զանգիլանը Կովսականը ուրեմն Կուբատլուն Սանասարը այդ հատվածները եւ Ջերականի Ջեբրայելի մի մասը լրիվ շրջապատման մեջ է հայտնվել 93 թվականին լրիվ շրջապատված էր ու չգիտես խի կոտորածներ չի եղել այդ ոնց հասկանանք նույնիսկ զինվորականներին չեն կոտորել որոնք բանա անցել են գետը, հանձնվել են Պարսկաստանին, Պարսկաստանը այդտեղ իրան հեշ լավ չի պահել, պատերազմի կողմ եղած բանը զինվորականներին, ինքը պարտավոր էր ինտերնիռվենիա աներ, то есть սահմանափակումներ կա տարեր իրենց աներ իրենց տեղափոխումների վրա, միջև պատերազմի ավարտը։ Բայց ինքը իրենց տանում չեմ հիշում ոնց էր կոչվում, այն մյուս կամրջով, ասենք, թույլ է տալի, որ իրանք վերադառնան եւ այդ նույն զորքերը հետո Մարդակերտի ուղղության վրա մեծ խոչընդոտ Մարդակերտի եւ Հորադիզի ուղղության վրա մեծ խոչընդոտներ եւ խնդիրներ առաջացրեցին 93 թվականի, ասենք, դեկտեմբերին։ Դրանից մի քանի ամիս հետո, то есть մենք ջարդարար չենք, փախնող զինվորի վրա չենք կրակում, հանձնվածներին չենք սպանում, հանձնվածներին չենք մորթում ու որպեսզի ինքը իր այդ նման արարքները արդարացնի, մեզ նմանատիպ հանցանքի մեջ է մեղադրում։ Ես կոնկրետ Խոջալու օպերացիայի մասնակից եմ։ Ես խաղաղ բնակիչ, ասենք, տեսել եմ, մենակ այդ գիշերվա պայմաններում, դա էլ չգիտեի, որ իրանք խաղաղ բնակիչ են, լուսը չբացված մենք այդտեղից հեռացել ենք, որովհետև բանը ընդե համեմատաբար բաց տարածքա թաքնվելու տեղ չկար ու այդ փոխհրաձգությունից հետո մանավանդ որ բանը արդեն հրահանգստացանք մենք հեռացանք տեղից այ աստված թող պատժի ինձ խերը չտենամ երեխեքիս ու թորներիս ես մի հատ կրակուց Խոջալու օպերացիայի ժամանակ չեմ արել մի հատ նմուշի համար դա նշանակում է որ մենք հետախուզության մեջ ենք եղել, մենք պետք է հիմար լինենք, որ կրակենք բացահայտենք։ Իսկ այդ սաղ տարածքում, որտեղ թուրքերը ոչնչացվել են, այդ խաղաղ բնակիչները, միակ զինվորական ուժը ես եմ եղել իմ երկու ենթականերով։ Միակ, հասկանում եք, դա սուտ է, դա բացահայտ սուտ է ու մեր համակարգախացիները, մեր ազգակիցները պետք է գլուխները բարձր պահեն։ Մենք ջարդարար չենք, թուրքերի նման մարդակեր չենք, խաղաղ բնակիչ, ոչ մորթող ենք, ոչ էլ ասենք գնդակահարող ենք։ Դա թուրքն է, ուղղակի բռնիր գողին գողնա գորում, հասկանում եք, բռնիր գողին գողնա գորում։ Այդ կարելի է վերնագիր դարձնել Ալիևի հայտարարության կամ ցանկացածի հայտարարության տակ։ Ի դեպ իմ մտքով անցել է, որ խաղաղ բնակիչների ուրեմն պատերազմի զոհերին խաչքար եմ ուզում կայնացնեմ ու նշեմ մի քանի բան բնակավայրեր, որտեղ որ իրանք ջարդի են ենթարկվել խաղաղ բնակիչները, համեմատաբար մասսայական ու այդ թվում նաև ուզում եմ նշեմ Աղդամը։ Փակագծերի մեջ գրելով Խոջալուն, որ մարդկանց համար հայտնի լինի, թե այդ Աղդամի ջարդը որն է, այդ ջարդն էլ իրականացրել են, ոնց որ ասեցի, թուրքերը ում հայկական զինվորը հուլիսին նորը տեղ ոտ ադրել Աղդամի ազատագրման օպերացիայի ժամանակի 1.5 տարի հետո դա սուտ է դա բացահայտ ասենք սուտ է ու մեզ կերցրել են զուտ ընդրա պատճառով որ ապաշնոր պրոպագանդիստներ են ունեցել 90-ական թվականներին 2000 թվականներին եւ հիմա էլ շարունակվում է նույնը լինել մեկ-մեկ էլ հիմար հայտարարություններ քաղաքական գործիչներից։
թող թուրքերը իմանան, սենց կլնի, թող սենց կլնի, որոնք հիմա մեր դեմ են օգտագործվում։ Հա, կամ ասենք կներեք իմ տեղը, չգիտես խի տարբեր մարդիկ չլինելով դրա մասնակիցներ, տարբեր գրանտակերներ, ոնց կոպիտ ահանչում, բայց այդ գրանտոսները բանա, իմ տեղը ներեգություն են խնդրում։ Ես այդ օպերացիայի մասնակից լինելով մի կաթիլ մեղք չեմ զգում իմ վրա, որ երբեք, ասենք, խաղաղ բնակչի վրա կրակած չկամ, ու ինձ թույլ չեմ տվել, նույնիսկ իմ ենթականերին թույլ չեմ տվել, այդ ոնց եղավ, ասենք, որ ես ինձ մեղավոր չեմ զգում, իրանք ներեգություն են խնդրում։ Այդ դեբիլների եւ անգրագետ պրոպագանդիստների շնորհիվ, որ ասենք հիմա մենք պրոբլեմներ ունենք, բայց այդ պրոբլեմները շատ հեշտ հանցանքա, չէ՞, թող քրեական գործ հարուցեն, թող քննեն, ես էլ պատրաստ եմ վկայություն տալ, նույնիսկ կարամ հուշ եմ էլով կարա վկայություն տա։ Հիմա ինչու այս հարցը օրակարգ բերվել եւ բացի այդ այլ պահանջներ է փաստորեն ներկայացնում Ադրբեջանը, սահմանադրություն փոխել, այլապես պայմանագիրը չի կնքվի եւ այլն։ Պատերազմի այս վտանգը, որի մասին անընդհատ խոսում է, որ նոր պատերազմի կդիմի, նոր հարձակման կդիմի, դուք իրատեսական համարում եք, որ հիմա Ադրբեջանը մեջ ենք, 89 թվականից մենք մեր պատերազմը Թուրքիայի հետ դեռ չի ավարտվել։ Խաղաղ պայմանագիր չկա, խաղաղ իրավիճակ չկա։ Նույնիսկ եթե թուղթը լինի, բայց սահմանի վրա իրար վրա մեկ-մեկ զինվորները կրակեն, սնայպերը կամ դժբախտ պատարի արդյունքում եսիմինչ լինի, դրանի պատասխան բերեն սնայպերը, ու սնայպերը ոնց որ ասած վրեժխնդիր լինի եւ այլն, դա չի նշանակում, որ խաղաղությունը 89 թվից առ այսօր մեր մեջ խաղաղություն չկա, պայմանագիր չկա եւ պտանք վերսկսելու ակտիվ գործողությունների միշտ է լինում, միշտ հաշվի առնելով, որ 20 թվականին մենք լուրջ կորուստներ ունեցանք, ասենք մեր մեջքը ծածկող վահանը 3-4 անգամ թուլացավ Արցախի հետը, մեր մեջքը ողնաշարը ծածկող մենք զրահ ունենք, դա Արցախն էր, այն դեբիլները, որ ասում էին տանկ հանգիստ ապրենք, չէին հասկանում, որ դու նույնիսկ քո մայկատ ռուսիկը չես տալի, դու քո ողնաշարն ես մեջքից սենց հանում, տալիս հակառակորդ, դա չէր կարելի անել։ Առանց մայկատ ռուսիկ լավ կսովորես, բանա, ձնե մարդու նման կփրճոտես, բայց առանց այդ ողնաշարի ուրիշ բան ես դառնում, դու դառնում ես ինֆուզորիա, չգիտեմ, այն ամիոբա ես դառնում, որը ցանկացած պահին զզվելով կարան կոխրճը։ Կարճ ասած, վտանգները միշտ կա, վտանգների դեմ աշխատում է Հայաստանի Հանրապետությունը, աշխատում է, այո, ինտենսիվ աշխատում, այո, բայց ես կարծում եմ բավարար չի աշխատում, որով հետև, ուստի գալիս ենք այդ իմ բանա պատրաստած դասին, են ոչիլի անեկդոտի նման, ոչիլը սովորել եմ, ձուկը եթե մազ ունենար, մազի մեջ կլներ ոչիլ, ու սկսում եմ ոչիլը գերազանցիկի նման ասենք արտասանել, ազգ բանակ, միչև հասարակությունը չբալանսավորի իր թվականակով գրագետ, ռազմական գործին ծանոթ եւ ունակ ինչ-որ բան անող հասարակության լայն զանգվածներով, միչև չբալանսավորվի մեր եւ թուրքական զինված ուժերի թվականակը, երկու թուրքական պետությունների խաղաղություն որպես այդպեսին ակնկալել պետք չի, դա ինքնասպանի բռնաբարվողի ասենք խաղաղությունն է, որ թուլացի ու ասենք, որ շատ մեծ վնաս չունենաս։ Իսկ սահմանազատման արդյունքում նաև սահմանայինությունները, որոնք տեղադրվում են, իշխանությունն ասում է, որ սա եւս անվտանգության երաշխիք է տալիս, որովհետեւ միջազգային օրենքը կազմում է, ընդունվում է եւ ոչ մի երաշխիք դա չի տալի, միակ երաշխիքը հայկական զինված ուժերն են պաշտպանական համակարգը, մենք երաշխիքներ ունեցել ենք, ոնց մի հատ չմո երգիր կա, այն որ ոչ ուժ ունի, ոչ զորք ունի նորմալ, բանա ինքը, չգիտեմ, մի 10 հատ սամալյոտ ունի, մի 20 հատ բան, օվկիանոսի են կոմնա ապրում, ասկի չեր էլ կարագար Հայաստան, ոչ էլ կարար ըմբարգո աներ Ամերիկայի Միացյալ Նահանգները, հավասարա իր հզորությունով մոտավորապես Գրենադա կղզուն, մեկ էլ Ֆիջի կղզուն։ Դուք հիշում եք, որ ինքը գարանտներ Արցախի
անձեռնամխելիության, զինված ճանապարհով Արցախի հարցը չլուծելու, հիշում եք, տենց բան եղել է, չէ՞ երևի։ Այն որ թուրքերը հիմա ասում են OBSE-ին, եկեք իրար հետ դուետըմ տանգո պարելով այդանք ու իրանց ոչ գորանք, էդի ուրեմն գործող մեխանիզմը առեսօր, այս չի կարելի ոչ մի գարանտներին համակարգը, որ մնա ԵԱՀԿ Մինսկի խումբը, ամեն դեպքում ինձ անընդհատ ասում են իր փողերին, վտանգ իր մարսողական բանը ապարատին, որով այնի ասենք այդ մեջ գտնված աղիկային տրակտին, որ ինքը ինչ կուլա տվել կարող է այնց հեշտ չմարսի, կարող ասեն գիտես ինչ, այդ ուզում ես Արցախը իրոք մարսես, արի խոսքը օրինակ Ռուսաստանի դեմ դեմարշարա կամ հարցակվի Ռուսաստանի վրա եւ այլն։ Հայ Միջայլոցը այնց ոչ պակաս փոքրիկ չմո երգիր կար, չէ, ահագին ավելի փոքր, մի հատ այնց փոքր վայրենի երգիր կար, Նոր Կալեդոնիայի կցորթը, Նոր Կալեդոնիա կղզին, որ կա Ավստրալիայի կողմերը, իր կողքի մի հատ փոքր տարածք կա, կոչվում է Ֆրանսիայի Հանրապետություն, ինքն էլ էր գարանտը, գիտեք, չէ՞, համ Արցախի անվտանգության, համ ռազմական ուրեմն ուժով կամ սպառնալիքներով այդ հարցերը չլուծելու, նույն ձևով ասենք մի հատ է չմո երգիր կար, փոքրիկ սենց բանի Կարակալպակիայի ինքնավար հանրապետության չափսի էր մոտավորապես, որը Ուզբեկստանում է գտնվում, կոչվում է Ռուսաստանի Դաշնություն, իր արջի վրա ասենք նստած պրեզիդենտով, ինքն էլ էր գարանտը, ասեմ ավելին, ինքը նույնիսկ 20 թվականի նոյեմբերի 9-ի այդ մեր կողմից ուլտիմատիվ ասենք զինադադարի ստորագրությունը, որ դնում էինք, դե Պուտինին ստորագրություններ կար, то есть ինքը կրկնակի գարանտ էր, բայց երևի մինչև հիմա տեղյակ չի, որ 23 թվականին իր վրա թքել է Ալիևը, դանը կատարելով, հասկանում եք, պետք է կատարյալ էշը լնենք, դեբիլը լնենք, որ հույսներս դնենք միայն գարանտների վրա, համոզված եմ, որ մեր կառավարության ներկայացուցիչները, որ ասում են այս Ստոլբեկը գարանտա բան, դա նկատի ունեմ, որ եւս մի փոքրիկ հատվածա մեր անվտանգության համակարգի մեջ, միջազգային ճանաչված տարածք, բայց այն պատմական հնարավորություն էին համարում, բայց մենակ դրա հույսով չի կարելի ապրել, էլի ասածս դա է, դա գարանտ չի, դա գարանտի ոչ մի բան է, ինքը որպես գարանտ ոչ մի բան է, ասենց ասեմ, գարանտ նշանակում է այ ապան գարանտ է, երբ որ անունները չտամ, ինչ որ տեղ փող ես մուծե ու ավտոն վթարվում է, ասենք քո պատճառով, այդ փողը դու չես տալի, որտեղ ենի գարանտ է, գալիս ինքն է փողը տալի, բայց դրա դիմաց քո մոտ ասենք վարձերը շատացնում է, դա է գարանտ, երբ որ սախ հարց է, ինքը ասում է դե բնական է, գարանտ եմ, լուծում եմ, հիմա այդ Ստոլմեն ինչ գարանտ պետք լինի, էլի եմ ասում, գարանտը հայկական բանակն է, զինված ուժերը եւ հասարակությունը, որը մասնակցում է պաշտպանական համակարգի ձևավորմանը եւ գործերին, եթե դա չունես, ոչ մի գարանտային նամակներ, գարանտային ստորագրություններ տարբեր նոյեմբերի 9-ի փաստաթղթերի տակ, ասենք թե անցյալում թե ապագայում, ոչ մի խաղաղության պայմանագիր, որը ասում են շուտով պետք է կնքվի, խնդալու է դա, էլի եթե դու չունես զինված ուժեր, որը որ կամրապնդի քո ստորագրությունը, մնացածի ստորագրությունը 2 կոպեկի արժեք մեր համար չունեն, իրանց շահերը առաջ տանելուց կարամ պետք գան, հիմա մեզ ոչ տակա ոչ սառնա, եթե թուրքերը խոսքի օրինակ մեզ հողերը չվերադարձնեն ու Ամերիկայի կառավարությունը գյոզերով պայմանավորվի, որ ոչինչ, կարաս էտի 30 տարի պահես մոտդ, բայց չմոռանաս, որ նավթը ու գազը մենակ իմ, չգիտեմ, շոչիկով ես ծախում ու ասում ես, որ կուբամետրն է ռուսական, որը թուրքմենական, որը ասենք թուրքական, հասկանում եք, կարա նման բան արնի, ասես ներքին խալուտա գյոզերով սփսալով ինչ որ պայմանավորվածություններ ունեն, որտեւ նման բան եթե անի Ամերիկան, խոսքի կամ Ֆրանսիան կամ Ռուսաստանը, ինքը պետք է գախտի պահի փաստը պայմանավորվածության, հիմա պարզա, չէ՞,
պետք է կատարյալ դեպի լինենք, որ չհասկանանք, որ Ռուսաստանի հետ պայմանավորվածություններ ունեցել են թուրքերը Արցախի վրա, Արցախի հանրապետության վրա հարձակվելու պահին, իրանք ունեցել են ինչ-որ համաձայնություններ, բայց այդ համաձայնությունը որտեղ է եղել, ոնց է եղել, բան մենք տեղյակ չենք։ Տեղյակ լինենք, ագին բանկ փոխվեր։ Իսկ ռուսասումը չէ, ի՞նչ համաձայնություն, ի՞նչ էս խոսում, մենք գիտես ոնց էինք լացում Արցախի համար, մենք նույնիսկ խաղաղապահներ ուղարկեցին, որ գան ընդեղ կայնած տեղում լացեն։ Հիմա եթե Հայաստանը ընդհանրաց գնա Թուրքիայի Ադրբեջանի այդ պահանջին եւ իսկապես լուծարման համար դիմի ԵԱՀԿ-ին, որպեսզի Միսկի խումբը լուծարվի։ Սա չի նշանակում, որ Արցախի հարցը մենք վերջնականապես փակում ենք եւ ասում ենք, որ այլևս պետք չէ որևէ ձեւով քննարկել, թեկուզ Արցախավության վերադարձի հարցը։ Սա ինչ լուրջ խնդիրներ է ստեղծում հետագայի համար։ Հետագայի համար լուրջ խնդիր ստեղծում է մեր թուլությունը։ Էլի եմ ասում, ազգ բանակ չունենալը, երկիր ամրոց չունենալ։ Ազգ բանակը պետքա որ այդ երկիր ամրոցը պաշտպանի, պետք է ազ վախտել իրավիճակ, եթե փոխվի աշխարհում, այդ իրավիճակի փոխվելուց բանը լինի, ինքը ոնց որ ասած վերականգնի արդարությունը, ֆրանսիական եւ գերմանական, դա ցանկացած ձևով, ուժի սպառնալիքով, ուժով կամ էլ առանց ուժի, մի հատ պրոստը խնդրես ինքը վազելով բերի տա, այդպես իրավիճակ էլ կարա ստեղծվի։ Բանը ֆրանսիական ու բանը գերմանական պատերազմ 1870 թվականի, որի ժամանակ, ասենք, բանը շրջապատման մեջ հայտնվեց ֆրանսիական բանակը, այնպես վատ պրծավ Ֆրանսիայի համար, որ Ֆրանսիայի բանը մայրաքաղաքի վրա գերմանացի այսպես հերադիտակով չէ ուղակի նայում էին, արդյունքում բանը Փարիզյան կոմունան այսպես հեղափոխություն եղավ, Էլզասը կորցրեց գերմանական անունով, Լոտարինգիա ֆրանսիական անունով, բայց անցավ հսկայական ժամանակ 44 տարի, իրավիճակ փոխվեց եւ Էլզասն ու Լոտարինգիան պատերազմով վերադարձվեց Ֆրանսիային 39 թվականին համաշխարհային պատերազմը, երբ որ Եվրոպայում սկսվեց, 40 թվականին Ֆրանսիան կորցրեց Էլզասն ու Լոտարինգիան ու Ֆրանսիայի 2/3-ը, բայց անցնում է 4 տարի թե 5 տարի եւ Էլզասն ու Լոտարինգիան, ասենք, վերադառնում է Ֆրանսիային։ Այդ ամեն կորցնելը փաստաթղթով, խաղաղ պայմանագիր, չգիտեմ, 10 հատ ՎԿ-ա, 17 հատ արջի վրա նստած պրեզիդենտ, ասենց ով ասես ստորագրել, հասկանում եք։ Բայց մեկ իրավիճակա, ո՞նց։ Մեր դեպքում այլ կերպ է լինում։ Միջազգային համայնությունը չընդունում եւ մեր դեպքում դերում ենք հայտնվում։ Մեր դեպքում մեղավորի դերում։ Մեր դեպքում սենս լինում է, որտեվ ես որ չմոյեմ ասում սենց բան, դա հեգնանք է, սարկազմ է Ամերիկայի, Ֆրանսիայի եւ ինչ որտեղ Ռուսաստանի վերաբերյալ։ Իսկ իսկական չմո պետությունը մենք ենք, որովհետեւ մենք ոչ մի բան չենք անում, որ մեզ կպնելը լինի, ասենք, էլեկտրական շոկ առաջացնող կպնել։ Մենք պետք է թունավոր ծովային ոզնի նման փշեր ունենանք, մեզ կպնելը պետք է շատ թույնավոր լինի։ Մեր կողքով 1000 կիլոմետր են կոմ անցնող գազատարը պետք է համարվի մեր կողքով, ոնց որ խուսիտներն են, եսին որ ջանդամը ծովի մեջ խփում են, ասենք, բան են տրակցնում, ինտերնետի կաբել են տրակցնում կամ էլ Իսրայել գնացող նավեր են տրակցնում։ Ես չեմ ասում խուսիտների նման սենց վայրի բանը պետություն սկզբից դառնա, հետո իրանք իշխանության գան, ես դրա հետ չեմ, բայց ազգ բանակը, որտեղ թե քաղաքական էս մի կողմը, թե այն մի կողմը հավասար շարքային, ասենք, տեղ կզբաղացնի, թե եկեղեցականը, հայ առաքելական, թե, չգիտեմ, բանը ադվենտիստները կամ հիսունականները, թե բանը ատեիստները հավասար պայմաններում տեղ կզբաղացնեն, բոլորը պարապած, մարզված ազգ բանակը պիտի հետնել երկիր ամրոց ունենա, որ կորուսները քիչ լինեն մարտերի դեպքում, то есть ամրաշինական աշխատանքները պետք է լինի ոչ թե պաշտպանության նախարարության միայն գործառույթը, եւ հասարակական 1-2 կազմակերպությունների, որոնք պաշտպանության նախարարության, ասենք, տնօրինության տակ եղած առաջնագծում են դիրքեր սարքում, կամ ոնց որ ոման, ասենք, օգնում է հասարակական
տարբեր ներկայացուցիչներին խորքում դիրքեր կառուցել։ Պետք է լինի բոլորիս գործ։ Բոլորիս սկզբից պետք է դառնա, ասենք, սենց, ով չի անում իր հերն ու մերը, ով չի անում նա հայ չի, այս սկզբունքով միջև օրենսդրական դաշտը համապատասխանացվի նման պահելաձևին, ազգ բանակին, երկիր ամրոցի շինարարությանը։ Սկզբից պետք է լինի գիտակցություն, սկզբից պետք է լինի գիտակցություն, որ թուրքը այս կողմից բոլ չի, այս կողմից 10 անգամ մեծ թուրքն է, որը, ասենք, մի քիչ ավել արուն է թափել հայկական, քան այս մեկը։ Եթե սրանց կոտորածները, ասենք, հաշվում ենք սաղ-սաղ իրար հետ, գումարած թուրքերի զորքերի օգնությամբ, նա նույնիսկ եթե հաշվի չառնենք, 100,000 թիվը չի գերազանցում։ Այս Օսման թուրքերը, իրենց պապերը, ու երբ որ ինձ ասում են, իրենց պապերն են արել, սրանք մեղավոր չեն, բախեն գողունից օգտվում, բախեն մորթած հայերի, ասենք, տներում ապրում, խեն մորթած հայերի հողամասերը, ասենք, դարձնում, չգիտեմ, բարձրարկ շենքերի կամ հյուրանոցների տարածություններ, ուրեմն իրենք համահանցակիցներ են, ուրեմն այն թուրքը մենակ բանը Տրաբզոնի հատվածում այդ ջարդերը, երբ որ իրականացրեցին 1878 թվականից հետո 300,000 ա բանանում, հասկանում եք, 300,000, այն 1.5 միլիոնը հլը վիշն կնատորձ էլի, դուս բավջե մոնստր ա, մոնստր, մարդակեր դրակուլայ ա, ու մենք հաշվի չենք առնում այս մոնստրին, ու իրան հեչել չի զսպի ՆԱՏՕ-ի անդամ լինելը, ինչ կատարյալ, չգիտեմ, անուղեղ պտի լինես, որ չտենաս, որ ինքը ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանի հետ էլ անթարվում, չի վախենում, ուրեմն ոչ ՆԱՏՕ-ի անդամ, ասենք, Հայաստանին ինչ կանի, եթե Հայաստանը չզբաղվի իր մարտունակությունը բարձրացնելով շատ արագ ու մասսայական համատարած, տոտալ, համապարփակ, ազգբանակ, անունը ինչ ուզում ես դիր, չգիտեմ, կակտուսի սիրահարների, ասենք, ման, ազգ դիր։ Կարևորը նպատակն է։ Կարևորը այն մեթոդներն է, որ պիտի կիրառվի ժամանակակից, հաշվի առնելով նաև անցյալում ուրիշների փորձերը, ոչ թե արտատպելով իրանց, այլ մեր պայմաններին հարմարացնելով, ազգբանակ կառուցելն է, որը որ զուգահեռ շինարարվող երկիր ամրոցի գարնիզոնը կլինի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ՈՄԱ-ի հիմնադիր նախագահ Վովա Վարդանովն էր։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։ Thank you.